Վերջին անգամ 8 ամիս առաջ է Հայաստանի վարչապետը տետատետ հանդիպել Ռուսաստանի նախագահին։ Մայիսի 25-ին էր Փաշինյանը Մոսկվայում մասնակցում Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովին։ Դրանից հետո նա տարբեր պատճառաբանություններով բոյկոտել է ռուսական հովանուտը կազմակերպող բոլոր միջոցառումները։ Մեկ էլ այսօր նա Սանկտ Պետերբուրգ է մեկնել երկօրյա աշխատանքային այցով։ Մասնակցում է Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստին, իսկ վաղը ԱՊՀ ոչ պաշտոնական գագաթնաժողովին ներկա կլինի։ Միթե Փաշինյանը որոշել է նորից բարեկամաբար սեղմել Պուտինի ձեռքը։ Սա ոչ թե արտաքին քաղաքական վեկտորի փոփոխությունն է, այլ Նիկոլ Փաշինյանի հերթական շատ կարևոր սխալը։ Քաղաքագետը վստահ է, որ տնտեսական հարաբերությունների հարցում ուրիշ ապավեն չգտնելով է նորից դեպի հյուսիս նայել Փաշինյանը, բայց մեծ սխալ է համարում դա։ Վստակ հաշվարկ։ Արմեն Բաղդասարյանի կարծիքով հնարավոր չէ տնտեսական հարաբերություններ զարգացնել Դաշնության հետ, զուգահեռ Արևմուտքում անվտանգային երաշխիքներ փնտրելով ու բոյկոտելով ՀԱՊԿ նիստերը։ Երկու աթոռի վրա նստելու այս քաղաքականությունը իր մեջ բավականին լուրջ վտանգներ է պարունակում։ Առավել ևս, երբ խոսում ենք խաղաղության համաձայնագրի իբր մոտալուտ ստորագրման մասին, մինչդեռ այդ փաստաթղթի ստորագրման դեպքում դրա վերահսկողության, իրականացման, ապահովման լծակները ավելի շատ Ռուսաստանի ձեռքում են, քան Արևմուտքի, որտեղ Արևմուտքը, եթե անգամ ցանկություն ունի, բավարար լծակներ չունի։ Քաղաքագետի կարծիքով ռուս խաղաղապահների աչքի առաջ տեղի ունեցած Արցախի հայաթափումից հետո շատ վտանգավոր է կտրուկ դեպի Ռուսաստան թեքվելը։ Արմեն Բաղդասարյանը պատահական չի համարում Ռուսաստանի պետդումայի ԱՊՀ հարցերով հանձնաժողովի նախագահի հայտարարությունը։ Լեոնիդ Կալաշնիկովը պնդել է, թե Հայաստանին ձեռնտու է բացվել հենց հիմա, երբ երկիրը զիջել է Ղարաբաղը և սեղանին բռունցքով խփել այլևս իմաստ չունի։ Ըստ քաղաքագետի Կալաշնիկովը ակնարկել է, որ Փաշինյանը ուզի-չուզի պետք է բավարարի ռուսների բոլոր պահանջները, այդ թվում մեր երկրի տարածքով կոմունիկացիաների վերահսկողության իրավունք վերապահի Դաշնությանը։ Բացասական զարգացումները արդեն եղել են։ Եթե մենք նույնը անեինք 1.5 տարի առաջ, 2 տարի առաջ, մենք այո կարող էինք պահպանել հայկական Արցախը եւ Ռուսաստանի այդ պահանջներին ինչ որ զիջումներ անել։ Հիմա կստացի, որ մենք այդ զիջումները պարտադրված ենք լինելու անել, բայց Արցախը չենք կարողանալ վերադարձնել։ Ես դրա համար եմ ասում, որ հիմա սա կոպիտ սխալ է լինելու։ Թե ինչպես Արևմուտքը կարձագանքի Փաշինյանի ռուսական ճանապարհորդությանը, դեռ պարզ չէ, բայց ակնհայտ է, որ խանդի տեսարաներ կլինեն։ Հեն քաղաքագետները այնպես չի, որ Արևմուտքի համակրանքը մեր կողմն է, գուցե մեր կողմն է քաղաքակրթական առումով, ժողովրդավարական, բայց ռազմավարական առումով, քաղաքական, աշխարհակաղաքական առումով Հայաստանը, այսպես ասեմ, քարտեզի վրա ներկված է Ռուսաստանի գույնով։ Հետևաբար մենք ընկալվելու ենք որպես անցանկալի ճշնամական տարածք, որին իմաստ չունի զարգացնել, աջակցել եւ այլն։ Իմաստ կունենար, եթե մենք դուրս գայինք ռուսական ազդեցության գոտուց, բայց այդ դեպքում էլ Արևմուտքը չի պատրաստվում երաշխավորել մեր անվտանգությունը։ Իդեպ, այսօր Հայաստանը ստանձնում է նախագահությունը ԵԱՏՄ-ում։ Մեկ ամիս առաջ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել էր, թե իր կարծիքով նախագահությունը ստանձնելու համար պետք է լինել Սանկտ Պետերբուրգում։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։